Okay, նայեք, եսի մի վարկյանում լցվեց, հիմա նորից եմ լվանում։ Ժողովուրդ ու ստեղ նայեք, հիմա կլվանամ իրանց։ Մի ռոպե, մոքրենք։ Այ, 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 ես ինչ ա կատարվում։ Այ, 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 քան իրոպեմ կլծվեն նորից, նայն, այ, նայն, ոնց են գալի, պատի միջից է տեսեք ոնց են դուրս գալիս, ես քան մրջում սպանել կլնի, քան թույն լծվել կլնի, պատի մեջ, չեմ ում էլ ինչ անեմ։ Մեկ վարկյանում, քան իրոպ է տես, տեսնեմ, մեկ ռոպեում, մեկ վարկյան չէ, մեկ վարկյան, մեկ ռոպեում այսը իրավիճակը, այսի մեկ ռոպեի իրավիճակն է, հիմա նորից պտի մաքրեմ, ոյ, հեռախոսս, չան գնի, նորից լվանանք, նույն վիճակը կլնի, մի անցքը պակում ենք, մյուս անցքից են դուրս գալի, անհնարը, մի տես, չենք անելու, դուրս են գալի, նորից մեկ ռոպեմ, նորից կլացվեմ։